Տիկին Բադալյան, ինչպես բոլորս գիտենք, այս տարվա սկզբից գործում է առողջության պարտադիր ապահովագրության ծրագիրը, ու որի վճարը տարբեր խմբերի քաղաքացիների համար կազմում է ամսական մոտ 10,800 դրամ։ Ինձ տարբեր զինծառայողներ ու պահեստազորի սպաներ են զանգել ու ասել, որ իրենցից էլ այդ գումարը պահվում, ինչը ասեմ երկու օրենքի հակասություն է առաջացնում։ Երկրորդ օրենքը ասեմ, դա զինվորական ծառայության ու զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի 64-րդ հոդվածն է, որտեղ նշված է բառացի, որ զինծառայողները, ինչպես նաև նրանց ընտանիքի անդամները Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցների հաշվին ապահովում են որակյալ բժշկական օգնությամբ, համապատասխան գերատեսչական ռազմաբժշկական հաստատություններում։ Հիմա ինձ ասեք, քանի որ դուք աշխատել եք այդ ծրագրի վրա, ասեք այս երկու օրենքները ինչու ներդաշնակ չեն իրար։ Եթե իրոք կան նման դեպքեր, ապա սա իրոք ուսումնասիրության կարիք ունի եւ մենք պետք է թիրախային փորձենք այդ հարցը լուծել, որովհետեւ այո, օրենքը ասում է այն, ինչ որ ասում եք դուք, ապահովագրությունը դեռևս այս պահի դրությամբ ամբողջական ծածկույթ չունի եւ մենք փուլային տարբերակն ենք նախընտրել, որպեսզի թիրախային խմբերը աստիճանաբար դառնան ապահովագրության համակարգի շահառուներ եւ բոլոր այն մյուս թիրախային խմբերը, որոնք որ չեն ապահովագրության շահառու չեն այս պահին, բայց այնուամենայնիվ պետական ծրագրերով փոխհատուցվում է նրանց առողջապահական ծառայությունները, դրանք շարունակում են գործել, մինչև որ մենք կհասնենք համընդհանուր, այսպես Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները կդառնան ապահովագրության համակարգի շահառուներ։ Եթե կան նման դեպքեր, ես ձեզ շատ խնդրում եմ, մենք անպայման այդ դեպքերը քննարկենք, ես ձեզ հավատացնում եմ, որ նախարարության հետ մենք դա կկոորդինացնենք, կկոմունիկացնենք եւ արդյունքում կունենանք անպայման դրական լուծումներ։ Արձագանք։ Նշեմ, որ իմ տեղեկություններով մինչև 200,000 դրամ ստացող զինծառայողները չեն վճարում այդ գումարը, բայց 200-ից 500,000 ստացողները մինչև 6,000 դրամ գումար են վճարում, մնացածը 4,000-ը պետությունն է փոխհատուցում։ Ու մի հարց էլ տամ, դուք ինչ կարծիք ունեք, զինծառայողները ու արդեն պահեստազորում գտնվող սպաները պետք է այդ ապահովագրության գումարը վճարեն, թե ոչ։ Շնորհակալ եմ, մինչև 200,000 դրամ աշխատավարձ ստացողները այս պահի դրությամբ, այո, ապահովագրության շահառու չեն, բայց հավանաբար տեսել եք կառավարության պրես ռելիզը վերջին քննարկումից հետո 2027 թվականի հունվարի 1-ից նրանք եւս կդառնան շահառու եւ որոշակիորեն պետությունը այնուամենայնիվ կսուբսիդավորի եւ մեծ բեռը չի թողնի մինչեւ 200,000 դրամ աշխատավարձ ստացող աշխատողների համար եւ շատ են մարդիկ, որոնք որ 200,000 դրամ աշխատավարձը չի գերազանցում եւ չեն դառնում շահառու, բայց ցանկանում են դառնալ, որովհետեւ առողջական խնդիրներ ունեն եւ իրենց համար եւս ցանկալի է, որպեսզի պետությունը որոշակիորեն փոխհատուցի այդ գումարները եւ այս առումով մենք լուծումը գտել ենք եւ 27 թվականից նրանք կդառնան եւս շահառու։ Ինչ վերաբերում է զինծառայողներին, ապա եւս մեկ անգամ կրկնում եմ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ առողջության ապահովագրության առողջության ապահովագրությանը վերաբերող օրենսդրությունից զատ նաև շարունակում են պետական մի շարք ծրագրեր գործել եւ եթե մեր օրենսդրությամբ այդ ծրագրերի շահառու են ձեր նշած զինվորականները, ապա նրանք պիտի փոխհատուցվեն։ Դրա համար ես ձեզ խնդրում եմ անպայման այս քննարկումներից հետո մենք մի շատ կոնկրետ մասնավոր դեպքերով քննարկում ունենանք եւ երբ պաշտպանության նախարարության եւ առողջապահության նախարարության հետ մենք կքննարկենք ներողություն։ Տիգրան Աբրամյան։